Parece ser dinleriz. Menk de set şarına kumen kaşkatel hayot patmıçam het. Aşinkan şarına kumen kaşkatel jamanaki meç hayot aşkari teri diki nara vicaki het. Ես ներողություն եմ խնդրում նախապես աղմուկի համար, այստեղ բավականին շոգ է և դա ուղղակի կոնդիցիոների ձայնն է, չեմ կարող անջատել, հնարավոր չի շնչել ուղղակի։ Եվ ասպես ես հույսով եմ, որ դուք արդեն կողորոշվել եք, թե ինչպես ընդունել այս հնարավորությունները, ինչպես դրանք օգտագործել, մենք ձեզ հետ ստացանք ուրեմն հնարավորություն մշտական ընդմիշտ մինչև ձեր կյանքի վերջ միշտ աշխատել Հայաստանի անցյալի հետ, շտկել այդ անցյալը, կարգավորել այն, ազատել տարբեր տեսակի նեգոցիվ ծրագրերից, հա, և ուրեմն երեք մենք ձեզ հետ ստացանք ձեռնադրումներ, որտեղ մենք աշխատեցինք ներկայում դավադրության և դավաճանների ազդեցությունից Հայաստանի ներկան, և այսօր ես ձեզ կփոխանցեմ հրահանգներ, որոնք իրենք ձեզ թույլ կտան միշտ աշխատել Հայաստանի ապագայի հետ, այսինքն նախապես նախօրոք բացել կանաչ ճանապարհ Հայաստանի համար և պաշտպանել այդ ճանապարհը ամեն տեսակի ոտնձգություններից։ Եվ եթե դուք արդեն անցել եք առաջին երկու ձեռնադրումները, ուրեմն գիտեք, որ այս պահին պետք է մեկուսի վայր գտնեք, մի քիչ ժամով նստեք այնպիսի մի տեղ, որտեղ ձեզ ոչ մեկ չի անհանգստացնի, որպեսզի կարողանաք ընդունել այս ձեռնադրումը։ Իսկ եթե դուք առաջին անգամ եք, ապա այստեղ կանգնացրեք ձայնագրությունը, գտեք մեկուսի վայր և պատրաստ եղեք նրան, որպեսզի ձեզ մի կես ժամ 40 րոպե ոչ մեկ չանհանգստացնի։ Եվ հույսով եմ, որ արդեն տեղավորվեցիք, և ինչպես միշտ փակում եք աչքերը, երեք հատ խորը շունչ, արտաշունչ, և դուք կրկնում եք, ես, ձեր անուն ազգանունը, ես այսինչ այսինչս ընդունում եմ Էկմեկչյան Ադելայիդայից, ժամանակ, հրահանգը, հայոց պատմություն, հրահանգը իր բոլոր ենթահրահանգներով։ Կրկնում եմ, ես այսինչ այսինչս ընդունում եմ Էկմեկչյան Ադելայիդայից, ժամանակ, հայոց պատմություն, հրահանգը իր ենթահրահանգներով։ Ես Էկմեկչյան Ադելայիդայից փոխանցում եմ բոլոր հայրենասեր հայերին, ժամանակ, հայոց պատմություն, Հայաստանի ապագան հրահանգը իր ենթահրահանգներով։ Պահում եմ այս ձեռնադրումը բաց ապագայի համար։ Ցանկացած անձնավորություն, ով կուզենա վնաս պատճառել այս գործընթացին, դրա ուղարկած նեգոցիվ էներգիան, տրանսֆորմացիայի կենթարկվի որպես հայրենասեր հայերի ներքին ուժ։
Փոխանցում եմ։ Եվ դուք ինչպես միշտ կրկնում եք, ընդունում եմ և շնորհակալություն։ Փոխանցումը կտևի 5-ից 8 րոպե։ Այդ ընթացքում դուք չեք բացում աչքերը, ընդունում եք էներգիան, իսկ ես լռում եմ։
Շատ բարի։ Եվ ձերքերը դնում ենք ափերը իրար հետ, սրտի առաջ։ Եվ արտասանում ենք գաղտնաբառը։ Ժամանակ։ Նորից ժամանակ։ Մտնում ենք Հայաստանի էկրեկը, Հայոց պատմություն, ժամանակ, Հայոց պատմություն, շտկել Հայաստանի ապագան։ Շտկել Հայաստանի ապագան։ Եվ այս հրահանգի ենթահրահանգներն են։ Առաջինը. Շտկել Հայաստանի ապագան, բուժել ապագան հայերի սխալների և մեղքերի ազդեցությունից։ Ուժել ապագան հայերի սխալների և մեղքերի ազդեցությունից։ Ժամանակ, Հայոց պատմություն, Հայաստանի ապագան, շտկել Հայաստանի ապագան, մաքրել ապագան հայերի սխալների և մեղքերի ազդեցությունից։
Hagyurta, sőt kell helyezteni a pagán. Pastpanel a pagán, hajéri, szalnéri, jöv mehkéri, aztetsőcsönit. Sőt, kell helyezteni a pagán. Puzsel a pagán, vagy helyen a paszt cselekvéric. Puzsel a pagán, vagy helyen a paszt cselekvéric. Sőt, kell helyezteni a pagán. Makrél a pagán, vagy helyen a paszt cselekvéric.
Sepp Kelhajesta Niapakan. Past panel apagan. Ոչ հայամբաստ ծրագրից։ Եվ կամաց բացում ենք աչքերը, վերադառնում ենք այստեղ եւ հիմա։ Ես շնորհավորում եմ բոլոր հայրենասեր հայերին։ Այսուհետ դուք կկարողանաք մշտական աշխատել հայոց պատմության անցյալի, ներկայի եւ ապագայի հետ, պաշտպանելով եւ մաքրելով այդ անցյալը, ներկան եւ ապագան ամեն տեսակի դավադիրների եւ դավաճանների գործողությունների ազդեցությունից։ Ամեն անգամ, երբ դուք աշխատեք անցյալի, ներկայի կամ Հայաստանի ապագայի հետ, պարտադիր կրկնեք, ես նորից եմ կրկնում, որ մեր այս ֆորմատը ինքը իրականում շատ վտանգավոր ֆորմատ է, որովհետեւ նո կարող ենք այսպես ասել, որ բոլոր դավադիրները եւ բոլոր դավաճանները իրենք այս պահին տեղյակ են դառնում, որ մենք իրենց դեմ աշխատանք ենք սկսել եւ պարզ է, որ իրանք չեն քնելու եւ անցնելու են գործողությունների, որպեսզի պաշտպանվեն եւ կարողանան իրենց դավադրությունները իրականացնել մինչեւ վերջ։ Այդ իմաստով իհարկե կոնկրետ իմ վրա կարող են լինել եւ ֆիզիկական, ուրեմն, այսպես ինչ-որ գործողություններ ինձ կանգնացնելու նպատակով եւ կարող է օգտագործվել մագիան։ Ես նախապես ուզում եմ զգուշացնել, որ եթե ինձ հետ ինչ-որ մի բան պատահի, ոչ մեկը չհանգստանաք։ Ինչ ուզում է ինձ հետ պատահի, այնից ես արդեն հասցրել եմ փոխանցեմ ձեզ, աշխատելու է միշտ։ Դա արդեն ձեր էներգիաներն են, եւ որպեսի ձեզ թշնամիները չհայտնաբերեն եւ չկարողանան վնասել, դուք այս ձեռնադրումները ստացեք լուր, հանգիստ, մի բարձրաձայնեք ձեր հնարավորությունների մասին, այլ ինչպես հայաբարի ենք ասում, գլուխներդ կախ, հանգիստ աշխատեք ի բարօրություն մեր երկրի։ Հա, եւ վերջում ուզում եմ անպայման ասել, որ չմոռանաք ամեն անգամ, երբ դուք աշխատում եք այս հրահանգներով, ուրեմն նորից եմ կրկնում, ժամանակ բառը դա գաղտնաբառն է։ Հենց որ դուք կրկնում եք ժամանակ, ուրեմն գաղտնաբառը, դուք հայտնվում եք այդ էներգիայի դաշտում, որտեղ որ գրանցված է այս բոլոր գրահանգները։ Եվ ամեն անգամ աշխատելուց հետո անպայման պարտադիր չեք մոռանում
կրկնում եք, դու ասենք ոնց ով ինչը ուզում է, թող դա էլ ուժեղացնի։ Վերջում անպայման կրկնում եք, եթե իմ աշխատանքի դեմ որևիցե նեգատիվ քայլեր կամ գործողություններ կատարվեն, ապա այդ քայլերի էներգիան ինքը վերատրանսֆորմիրոյցան վերափոխվում է, հա, ու ես սովորաբար ասում եմ հայրենալվեր հայերի ֆիզիկական և էներգետիկ ուժի, հա, որպեսզի մեր, և հայրենասեր տղամարդիկ և հայրենասեր կանայք սկսեն ուժեղանալ։ Շատ խնդրում եմ բոլոր նրանք, ովքեր որ կներգրավեն այս աշխատանքի մեջ, աշխատեք ինչքան կարելի է քիչ, բանաները հպվել նյութական աշխարհի ցածր վիբրացիաների հետ։ Ցածր վիբրացիաների հետ կոնտակտ են ապահովում, ես մեղմ կասեմ, չափից ավելի մսակերությունը, խմիչքի, ծխախոտի, ինտոքսիկացիաների հանդեպ հակումը, ազարտ խաղերը և անզուսպ սեռական կյանքը։ Աշխատեք լինել բարոյական, որպեսզի ձեր և մաքուր, որպեսզի ձեր աշխատանքը լինի էլ ավելի արդյունավետ։ Բոլորիս հաջողություն, ես հույսով եմ, որ այս աշխատանքը ինքը ինչ-որ մի ազդեցություն, հույսով եմ, որ շատ մեծ ազդեցություն, բայց գոնե ինչ-որ մի ազդեցություն կունենա մեր ներկայի և ապագայի վրա։ Վաղվանից մենք ձեզ հետ կսկսենք աշխատել նույնպես անցյալի, ներկայի և ապագայի հետ, բայց ոչ թե դավաճանների և դավադիրների ազդեցությունից, այլ մագիայի և անեցքների ազդեցությունից։ Կփորձենք ազատել մեր երկիրը և մեր ազգը։ Իսկ այսօր այսքանը, ես ձեզ բարի աշխատանք եմ մաղթում, խնդրում եմ եղեք հետևողական և ամբերատար, աշխատեք և հետևեք, թե ինչպես են հատկապես նրանք, ովքեր որտեղից էլ շնորհք ունեն, հետևեք և նայեք, թե ինչպեսի փոփոխություններ են տեղի ունենում, ինչպես է թեթևանում իրավիճակը, արդյոք կարողանում են մեր իշխանավորները իրենք ավելի հեշտ առաջ տանել Հայաստանի շահերը և այլն, և այլն։ Որովհետև եթե մենք արդյունավետ աշխատեցինք, ապա մեր երկրի համար շատ բարենպաստ պայմաններ պիտի ստեղծվեն։ Եվ վերջի խնդրանքս, որը ես ուզում եմ ուղել, ես խոսքս ուղում եմ բոլոր Հայաստանի այն ազնվորություններին, ովքեր գերբնական ուժեր ունեն, խնդրում եմ հասկացեք, ես ձեզանից ոչ մեկի հետ չեմ մրցակցում, ոչ մեկի, ոչ հացի, ոչ ջրի վրա ընդհանրապես ոչ մի հավակնություն չունեմ, ես այն ամենի ինչ ես ունեմ, ես դրանով լիարժեք բավարարված եմ, ինձ ոչ մի ավել բան պետք չի, ագահությունը հոգևոր մարդու համար դա շատ վնասակար և կործանարար տրամադրություն է, ուստի ես ոչ մի, եթե որևէտև սովորաբար, և որ ինչ-որ մեկը աշխատանքից գործ է անում, բոլոր նրանք, ովքեր որ այդ նույն աշխատանքի մեջ իրենց հացն են վաստակում, ընկալում են այդպիսի մարդուն որպես թշնամի։ Եվ սկսում են մեզպես էլ այդքան էլ ոչ գեղեցիկ արարքներ կատարել, հատկապես եթե հզորություն ունեն, այսինքն հայերավարի ասած սկսվում է այդ թուղթուղերը անելու, մարդուն վարի տալու գործողությունները։ Ես ուզում եմ, որպեսի դուք հասկանաք, որ ես ձեզանից ոչ մեկի հետ գործ չունեմ, դուք կարող եք անել այն, ինչ որ դուք եք ուզում անել, բայց և խնդրում եմ ձեզ չխանգարել այս գործընթացին և թույլ տվեք, որպեսի այն անկեղծ հայերը, որոնք իրանք մի գուցե և վճարունակ չեն, բայց անկեղծ և մաքուր սիրտ ունեն, մի գուցե և վճարունակ են, բայց դուք իրենց համար հոգեհարազատ չեք, այսպես ասենք, բոլոր նրանք, ովքեր որ կուզենան աշխատել այս մեթոդով, շատ եմ խնդրում, այս պահին կեղծ եսերի խաղ չձեռնարկեք, պատերազմ էստեղ չսարկեք, թողեք մարդիկ հանգիստ վերցնեն այս ամենը
և օդ օգտագործեն։ Դուք պետք է հասկանաք, որ այս պահին ով էլ ինչքան էլ որ աշխատի ինպաստ Հայաստանի, դա մեր բոլորիս օգուտն է։ Մի սկսեք կտրել այն ճյուղը, որի վրա նստած եք։ Եվ այսօր ասկանա։ Ստեղծում ձեզ աստոկամոք, եթե խաղաղություն լինի, կհանդիպենք վաղը։